ինչի համար չգիտենք, այսքան ժամանակ չեն ասում որ տանեք սուգեն, ինչ ան 10 հոգի են ընդհանուր։ Աղջիկ են քինել են միջև հիմա այդ չեն տասում, երկու սկորը եկավ, երկու սկորին չթողեցին ներս մտնեն, զորովից մի հոգուն հազիվ թողել են ներս մտնեն, սուգել են ամեն ձևով ու հիմա այս վիճակն են ստեղծում։ 10 հոգի։ 10-ին էլ նոր կարան դիսպանսեր։ Մենք թերթոն էինք բաժանում, Հայաստանի կոնգրեսի թերթոնը, շատ հանգիստ, սկսած Գորյուն փողոցից, արդեն հասել ենք Հյուսիսային փողոցա, և ոչ համազգստավոր ոստիկանները, ինչ գիտեմ ինչ էին, նա ասում են ոստիկան են, բայց չհասկացանք ինչ են, եկան ասին, որ տվեք այդ թերթերը, չեք բաժանելու, ասին, ինչ որ օրենք կա, ասացին, մենք օրենքի հետ կապ չունենք, օրենքի մասին չի խոսքը, այս թերթերը տվեք, գնացեք, ու հետո սկսեցին հրմշտել, քաշել, մի քանի հոգու հարվածել են, Սերգեյին են հարվածել, հետո ես չհասկացա ոնց մեզ մի ձև սենց ճղղեցին այդ բանի մեջ, այդ բերետներ, ինչո բերետներ էին, տենց մցրեցին հինք հոգով, տենց մի ձև մտակ այդ ավտոյի մեջ ու բերեցին ստեղ, ստեղ բերեցին ու ոչ մի բան։ Ներսում փորձում էին հարցակներ, մենք մենք որ ամեն ինչից հրաժարվել են։ Այո, վայր, իսկ ձեզ փոշտանգել կամ ինչ բաներ։ Չէ, այստեղ ոչ մի բան չեն ասել, ինչ արել են, հենց տեղում են արել այնտեղ։ Ես իրավունք ունեմ խոսալ, դու համազգեստով ես իրավունք ունես դավայանելու, հասկացա՞ս։ Ինչ պետք է ասեք հետո, բարո՞ն փոխվեցիք։ Չէ, հիմա ասում եմ, դու կատարում ես անոր ինականություն։ Եղավ, դու չես։ Դու ես ասացի։ Չհամարձակվես, դու ո՞վ Սերժիկի հետ չխոսաս։ Ասում եմ, քո հետ Սերժիկը։ Ո՞ւն դարը չես կարա խոսալ։ Սերժի խելք ես գլուխդ հավաքել, որը չունի։ Հավ, դա բրձակ ժողովուրդ, բրձակ։ Հետ, հետ ժողովուրդ, հետ, հետ։ Երեխի գրստեր չէ, աղջիկը գրստեր դես է ադվոկատներն ասացի, ապ գիտեմ, բայց ու են տղեկը։ Հանք է գնացիր ապանցիք ես արդեն ընդեի ծերտում դուս են գալուս։ Ստեր չեն գալուս, ասկացիր գնալու։ Հարգելի քաղաքացիներ, դուք ձեր պահվածքով խանգարում եք ոստիկանության կենտրոնական բաժնի բնականոն աշխատանքը։ Խնդրվում է ազատել ոստիկանության կենտրոնական բաժնի վարչական տարածքը և կատարել ոստիկանության բնականոնի խանգարում։ Ես եկել եմ հավատարություն տալու 9:30-ից, հիմա ժամը 11-ն է, ինչու չեք ընդունում իմ հաղորդագրությունը։ Ներեցեք, տվեք, մի պատվեք իմ հաղորդագրությունը։ Եվ ինչ պատասխանեց։ Դիսպանսերում մենք ունենք իրավունք հրաժարվելու անալիզներ տալուց, իսկ մենք օգտվեցինք մեր իրավունքից։ Իսկ դրանից ոչ մեկից իսկ հետո մեզ արդեն մեքենայով վալարացին են հետ բերել, մեզ թողեցին ուղղակի ճանապարհին, մենք տաքսիներով ենք հասել։ Իսկ ու՞մ ուտեն հաբ ենք, թե ինչ ասացիք։ Իմ մոտ վիտամինները եղել, իմ ու եղբորս մոտ։